բայց էս էլ առաջինը հենց էս Откровения-ների երեկո է այսօր։ Հիմա մի գործ եմ սկսել, որ առաջին անգամ փորձել եմ ինձ համոզել, որ մի քիչ դիմանամ եւ մի քիչ ավելի շատ շերտեր տամ, մի քիչ ավելի դետալիզացիան մեծացնեմ, խորացնեմ։ 2 ամիս արդեն նկարում եմ, արդեն ռեկորդ է, եւ ընդամենը հասել եմ մոտ 40%-ին։ Այսինքն երևի մի 3 ամիս է կնկարեմ ու վստահ ասում եմ, շոշափելի տարբերություն եք նկատելու։ Այդ գործս գոնե տեխնիկապես միանշանակ լավագույնն է լինելու։ Ու հաջորդ առավելությունն է, որ ասում, քանի որ շատ տարբեր ոճերով եմ ստեղծագործում, կարող է մի կտավը ասենց հենց լավ բուն հիպերռեալիզմ լինի, մի այսքան տեղի վրա մի շաբաթ աշխատեմ, շերտեր տամ, մազիկներ տամ, ինչ որ եթե չեմ կենդանի եմ նկարում, հետո այդ ձևից հոգնում եմ, կարող է լրիվ թեքվեմ մի ժամ հետո լրիվ մի հատ ուրիշ ոճով ուրիշ նկար նկարեմ, էլի ինքը առավելություն է, բայց որոշ գործեր ունեմ, մի քանի գործ ունեմ, որոնք հենց մենակ այդ մի նկարն եմ նկարել մեկ ցիկլի ընթացքում, էլի, այսինքն միաժամանակ մի քանի գործ չեմ արել, ու նենց է ստացվում, որ այդ ամենալավ գործերս են, ամենա, չգիտեմ, հայտնի, ամենաթանկ, ու մաքսիմումս եղել է, որ մեկ ամիս եմ նկարել, այսինքն մեկ ամիս ամեն օր, չեմ, 10 ժամ, 10 քանի ժամ միանվագ նստում նկարում էի, նույնիսկ մեծ սթրիթ արտ աշխատանքներ դե ունեմ, 100 մոտ 20 քառակուսի մետր է։ Ամենահայտնին բժշկական չէ, ամենահայտնին բժշկական, բայց ամենամեծը չի, ամենամեծը բան ընկած հրեշտակն է։ Դրանք էլ եմ նկարել մեկ ամսում, բայց կտավներ ունեմ, որ շատ մանրամասն նկարել եմ մեկ ամսում, բայց էս էլ առաջինը հենց էս Откровения-ների երեկո է այսօր։ Հիմա մի գործ եմ սկսել, որ առաջին անգամ փորձել եմ ինձ համոզել, որ մի քիչ դիմանամ եւ մի քիչ ավելի շատ շերտեր տամ, մի քիչ ավելի դետալիզացիան մեծացնեմ, խորացնեմ։ 2 ամիս արդեն նկարում եմ, արդեն ռեկորդ է, եւ ընդամենը հասել եմ մոտ 40%-ին։ Այսինքն երևի մի 3 ամիս է կնկարեմ ու վստահ ասում եմ, շոշափելի տարբերություն եք նկատելու։ Այդ գործս գոնե տեխնիկապես միանշանակ լավագույնն է լինելու, որովհետև տրամաբանական է, եթե մի բանը դու նկարում ես մի ամսում, այլ ձև ես նկարելու, եթե նկարում ես 6 ամսում այլ, մի տարում այլ, 10 քանի տարի այլ, էդ էլ Da Vinci ականջը չի։ Da Vinci-ն էլ 10 քանի տարի, 20 քանի տարի մի նկարի վրա նկարել է։